Բարեկամներ, ես այստեղ պատրաստել եմ մարոլով աղցան և ձևավորել եմ այսպիսի հետաքրքիր գեղեցիկ ձևով։ Ինչպես եմ պատրաստել այն, պարզապես դիտեք տեսանյութը, հետևելով մանրամասնությունների։ Իսկ մինչ դիտելը, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն։ Ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար, հետաքրքիր որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Ինչևէ, դիտենք այս աղցանի պատրաստման գործընթացը։ Սիրելի բաժանորդներ, հիմա ուզում եմ, որպեսզի ձեզ հետ կիսվեմ, թե ինչպես կարելի է պատրաստել մարոլով աղցան, որ ունենա չափազանց յուրահատուկ համբ և սննդարար արժեքները չկորցնի, ինչպես նաև գեղեցիկ տեսք ունենա։ Ուրեմն ինչ է մեզ անհրաժեշտ, վերցրել եմ մարոլ, աստեղ երկու հատ արդեն կտրատել եմ, խառը կանաչի և կանաչ սող, սրանք էլ եմ արդեն կտրատել, որպեսզի ձեզանից շատ ժամանակ չխլեմ, տեսանյութը շատ չցկցկվի, հագիշ կարողանամ սեղմ ներկայացնեմ պատրաստման տարբերակը։ Ուրեմն այսպիսով վերցրել եմ նաև 1 հատ վարունգ, 1 հատ պոմիդոր, երկուսն էլ մի փոքր խոշոր են, 3 հատ ռեդիսկա, 1 կանաչ բիբար, վերցրել եմ 200 գրամ թթվասեր, մոտ 180 գրամ, չգիտեմ իրական ինչքան է, քաշը կալբաս կամ եշիկ։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Հիմա ես կկտրատեմ, այսա թողել եմ պարզապես, որպեսզի ձեր ներկայությամբ կիսեմ, տեսնեք թե ինչպիսի բարակությամբ պետք է կիսել այն։ Նախ շատ լավ հարկավոր է առանձնացնել թփերը, լվացնել լավ, որովհետև իր թփերի տակ հողեր կարող են մնալ։ Միշտ դրա համար ինչքան հնարավոր է առանձնացնում ենք ու լավ լվացնում ենք։ Այսպես ծերի մասը որ կտրեցինք, այնուհետև նորից բացում ենք, նորից պահում ենք, տեսեք ան, ջրի տակ, հոսող ջրի տակ, որպեսզի իր վրա հողերը լրիվ ամբողջությամբ իրանք մակրվեն։ Հիմա նորից հոսող ջրի տակ կպահեմ, հետո ամբողջությամբ կկտրատեմ։ Հիմա այս մեջտեղի հատվածից վերցնում եմ զարդարանքի համար, վերջում այս իժամ մատղաշ թեշտիկներից մի քանի հատ վերցնում եմ, ահա, որոնք որ կարող ենք վերջում շատ գեղեցիկ զարդարենք, ահա, իսկ մնացածը այսքանը բավական է մեզ զարդարանքի համար, իսկ մնացածը արդեն մանր, շատ մանր կկտրատենք, առանձին պարտադիր թեշտիկների բաժանելով, լվացնելով, հնարավորինս մանր կտրատում ենք մարոլը։ Հետո քերիճով անցկացնում եմ այս եզրից կտրում եմ վարունգի ծայրամասերը, հենց կբեջով էլ անցկացնում եմ կամ կեղևով, ինչու որովհետև կեղևի մեջ էլ շատ վիտամիններ կան, հարուստ է շատ օգտակար նյութերով, դրա համար քերիճով կանցկացնենք և ուտելուց էլ յուրացնել էլ հեշտ կլինի։ Սա քերիճով կանցկացնեմ այս տարբերակով, մի փոքր խոշոր։ Շատ արագ ինքը կանցնի։ Հետո իր տեսքը շատ գեղեցիկ կլինի աղցանի մեջ։ Ահա, վերջ։ Անցկացրեցինք, սրանից 1 գդալ վերցնում եմ զարդարանքի համար, այսպես խոշոր ճաշի գդալ, ահա, մյուսը լցնում եմ նորից աղցանի վրա, երևի մի հատ էլ վերցնենք, ահա, այսպես թող մնա գեղեցիկ զարդարանքի համար, մյուսը կլցնեմ աղցանի վրա։ Այնուհետև կկտրատենք բիբարը, օղակներով, այսպես արագ օղակներով կկիսենք, այսպես օղակներով բարակ կտրատում ենք, սրանից էլ մի փոքր պահում եմ զարդարանքի համար, որոնք որ ավելի գեղեցիկ են ստացվել, մնացածը վերածում ենք մի փոքր ավելի մանր կտորների,
Բիբարներ, եթե արդեն այսպես են կիսե տղամսի կողմից կարող են կտրատել, ինքը ավելի հեշտ կկիսվի, քան եթե վրայի հատվածից կիսենք, ահա, հիմա մի փոքր կմարենք հավասարությունը, այստեղ այնքան էլ կարևոր չէ, պարզապես կարող ենք մի փոքր մարենք և վերջ։ Սա էլ վերջացրինք։ Այստեղ ավելացնում եմ նաև կանանչեղենը, որը կտրատել էի նախապես զաշտարանքի համար, հիմա կանանչեղեն չեմ վերցնելու։ Այստեղ նորից քերիճով անցկացնում եմ ռեդիսկան, էլի խոշոր տարբերակով եմ քերիճով անցկացնում։ Հիմա ռեդիսկան էլ կտրատեցինք, վերջացրինք, ինքը իրականում շատ գեղեցիկ է, հատկապես եթե նորից օգտագործենք զաշտարանքի համար, ահա, սա էլ կտնենք այստեղ, մի փոքրն է կլցնենք աղցանի մեջ, վերջտայել արեցինք, հիմա մնում է, որպիսի կտրատեմ պոմիդորը եվս ծնում եմ երշիգը նմանապես անցկացնում եմ նորից քերիճով տեսեք ինք ինչքան բարակ գեղեցիկ կլինի մեջը Տեսեք, այս տարբերակով կլինի ու շատ գեղեցիկ։ Հիմա երշիգի մի փոքր մասը նմանապես կլցնենք աղցանի վրա, մի փոքր մասը, մյուսները նորից կպահեմ վերջում զաշտարանքի համար։ Մնաց մեզ ավելացնել աղը, սև պղպեղը և թթվասերը։ Մեկ ճաշի կդալ մոտ աղ և կես թեյի կդալ սև պղպեղ։ Թթվասերը ամբողջությամբ հիմա կլցնեմ վրան։ Եթե ուզում եք կարող եք նաև ավելացնեք մածուն ևս հետը։ Էլի շատ համեղ կստացվի։ Ու այս ամեն զանգվածը հիմա լավ խառնում ենք իրար հետ։ Եթե զգամ, որ քիչ կլինի, ես մի փոքր էլ մածուն կավելացնեմ։ Ավճան, մածունն է փեշ սառնարանից։ Չէ, լավ է։ Թթվասերը լավ է։ Տղասը ասում է մի արա մածունով էլ, մենակ թթվասերով է ուզում, մենք էլ կանենք այդ տարբերակով։ Հիմա սա լավ խառնում եմ։ Հիմա արդեն փայլից կդալ եմ վերցրել, այսպես արեք թող ավելի մանանա մարորի թփերը փայլից կդալի օգնությամբ, որպեսզի ինքը ավելի գեղեցիկ լինի։ Վերջ, արդեն սա պատրաստ է, մնում է, որպեսզի լցնեմ և ցույց տամ ինչպես կձևավորենք այն։ Հիմա պոմիդորը դնում ենք այս հատվածում, մեջտեղի հատվածում, մեջը լցնում եմ աղցանից, զգուշությամբ, եթե թափրտվի է կողքերը, թող թափրտվի, որովհետև կողքերն էլ եմ լցնելու, ահա։ Պոմիդորը այսպես վրա կբերենք, ճակը ընդհանրապես չէր երևա։ Վերջ, սա լցրինք։
Այնուհետև այստեղ կտեղադրեմ այս թեշտիկները, որոնք որ գեղեցիկ էին, պահել ենք ձևավորման համար։ Սա այսպես մեջտեղը կտնենք այս մարոլը։ Ահա։ Սրանք այսպես ամեն կողմից կձևավորենք։ Այստեղ մենք ելի ունենք թեշտիկներ, այսպես գեղեցիկ կլցնենք, կձևավորենք կողքերից։ Բոլոր կողմերից կլցնենք, որպեսզի թփերը ծածկենք, իր կողքերից պարզապես երևան գեղեցիկ տերևներ։ Ուրեմն սա աշտեն լցրեցինք, հիմա կդալով, այսպես կկլորացնենք, սա տակը կմտցնենք, սրանց վրա կաշխատենք, որպեսզի իրենք գեղեցիկ ավելի տեսք ունենան։ Ահա։ Սեք սա կլորացրենք, ինքը աշտեն գեղեցիկ տեսք ունեցավ։ Մնացած բաները, որոնք պետք է անենք դաշտարանքի համար էինք պահել։ Հիմա ինչպես ենք անելու։ Ունենք Եշիկ, ռեդիսկա, վարունգ և բիբար, որոնք պետք է ձևավորենք։ Բիբարները կարող ենք այսպես շարել։ Ռեդիսկաները պարզապես կարող ենք ամենքից մի փոքր այսպես լցնենք։ Տագը ներքևի հատվածում, ամեն կողմից, որտեղ կա հատված, պարզապես կարող ենք դնենք։ Ով որ ուզում է մենակ ռեդիսկա ասենք ուտի, կարող է հենց սրանից վերցնի, ավելացնի։ Ահա։ Սա էլ արեցինք։ Եշիկները կլցնենք բիբարների մեջ։ Ինքը գեղեցիկ ծաղկի տեսք կստանա, սա դարձնենք, որպեսզի մեջ ավելի հեշտ լինի լցնելը։ Ահա։ Վարունգը կլցնենք ռեդիսկայի վրա, այսպես ինքը խառը կստացվի, այսպես։ Եվ արդյունքում վերջացրեցինք, կստանանք այսպիսի տեսք։ Այսպիսի տեսք ունեցավ մեր աղցանը, այսպիսի հիանալի շքեղ տեսք, որը կցանկանայի պարզապես ձեզ ներկայացնել։ Եթե չեք ուզում այսպիսի ձևավորած աղցան ունենալ, պարզապես բոլոր բաղադրիչները իրար եք խառնում եւ վերջ։ Իսկ եթե ուզում եք, որպեսզի ավելի տոնական, ավելի գեղեցիկ տեսքով ներկայացնեք այն, պատրաստեք այս տարբերակով։ Կամ միգուցե ավելի լավը կստեղծագործեք ձեր դիզայներական որակները օգտագործելով։ Ես չգիտեմ, ամեն դեպքում այսքանն էլ ինչ կցանկանայի կիսվել ձեզ հետ։ Մնացեք մեզ հետ եւ չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն։ Ինչպես նաև սերմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ հետաքրքիր, օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնի։ Եղեք առողջ, հետևեք ձեր առողջ սննդակարգին։